Baykar'ın nora sıkısıydı. Martik dadamsımen nergal nel te nerga çönmelü. Bolları mez hedevumen. Bolları mez lısumen. Ulav hedevumen. Sagayn, ter martik, İran smeş et taşutyunu çünen, es mer hanavaknerin masnaktselü. Menk deri çenk dalu. Մտելենք այս պայքարի մեջ եւ պիտի շարունակենք մինչեւ վերջ։ Հայաստանը չենք թողնելու արևանկված մնա։ Հայաստանը այսօր արևանկված է։ Ժողովրդի վիճակը ահավոր է։ Աշխատանք չի գա, փող չի գա։ Արդեն մարդիկ հացի խնդիր ունեն։ Լուրջ հացի խնդիր ունեն։ Ինչքան կիմանանք այսպես։ Սրա ջարը խելոք մարդիկ գիտնականներից մինչև բժիշկներ, ուսուցիչներ, ինտելեկտուալ մարդիկ պետք է որ այս հանրահավաքներին ներկա գտնվեն։ Ուրիշ ձև չկա կանկատվելով, փողոքելով, ինտերնետ նստած կոմպյուտերի ետև այդպես չի լինի։ 100,000 մարդ Փաշինյանին փերեց։ Խելոքները 1 միլիոն են ավելի են։ Բայց այս ամփոխին խելացի մարդկանց մի անգամ փողոց իջացնել է պետք։ 100,000-ով եկավ, 101,000-ով Նիկոլը պիտի հեռանա։ Նիկոլ!